Hombre, chocado, tumbado. Pero que me hace caer un balón de mí. Ազրովեցին ստացել ենք հրդեհի ազանգ, երկու մարտական հաշվարկ, մեկնել ենք Բաղարամյան մեկ հասցեում, մեր կանչի վայրում եղել է հրդեհի վիճակը ամբողջությամբ, հրդեհված վիճակ է տարածքը, այդքանը, իսկ նախնական արդեն ինչից է առաջացել, ոնց դա չենք կարող մենք արձանագրենք այս պահին։ Իսկ տեղեկությունը շուտ ուժը ներսում մարտիկ եղել է։ Տուժածներ չկան, գույքն ա վնասվել կրպակի սննդի կետի եւ վերջ, ամբողջությամբ։